Ողջույն ու բարի գալուստ բունթի վիդուկտի թումեք նեկշն փոդքաստը, ես Ռուբեն Բանչյանն եմ։ Այսօր իմ հյուրերն են լրագրող Հակոբ Կարապետյանը եւ ուսանող Պապին Բաղդասարյանը։ Պարոնակ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու եւ այս հնարավորության համար։ Մենք ունենք քննարկման համար մի թեմա, որը այսպես էլի տեղավորվում է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների, ես քաղաքական ինչ-որտեղ նաեւ սրված կոնտեքստի հետ խոսքը վերաբերում է այն մասին, որ ինչ որ իմաստով վերջի տարիներին, 1-2 տարվա ընթացքում, հատկապես երևի դուք, որ ուսումնասիրել եք ավելի լավ, կասեք, այսպես ռուսական մեդիան ընդգծված Հայաստանի քաղաքացիներին այսպես փորձում է կամ շատ լավ էլ տրամադրում է հենց կոնկրետ իշխանությունների դեմ, եւ այսպես ասած մոտիվները տանում են դեպի այնտեղ, որ իմ տպավորությամբ ռուսական քաղաքական վերնախավը, երբ խոսում է այսպես Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին, հայ ժողովրդի մասին միշտ էսպես բավականին դրական արտահայտվում է եւ էսպես ապավինում է հայ ժողովրդի էսպես ողջախոհությանը, բայց այ քաղաքական իշխանությունների հետ բավականին էսպես հանդակույց խնդիրներ ունի, թեպետ դա իմ տպավորությամբ էլի կքննարկենք, կհասկանանք, հասնում է միջև ինչ որ մի սանդղակ եւ այդտեղ կանգ է առնում իմ տպավորությամբ առնվազն գոնե թե պետության ղեկավարների մակարդակում այսպես ընդգծված հակասություններ չկան, այլ ներքևի օղակներում ԱԳՆ-խոսնակի, արտաքին գործերի հենց նախարարի, մեր ազգային ժողովի նախագահի, այսպես նրանք ավելի այսպես ցցուն խաղացողներն են, կարելի ասել այս հակամարտության մեջ։ Բայց եկեք շերտերը հերթով բացենք, որտեղից սկսվեց այսպես ասած, որ ռուսական մեդիան սկսեց այսպես Հայաստանի քաղաքացիներին տրամադրել իշխանությունների դեմ եւ դեպի ուր է հասնում։ Որևէ մեկը եթե կցանկանա խոսքը վերցնի։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն հրավերի համար։ Այո, շատ հետաքրքիր թեմա է եւ ներածությունը շատ հետաքրքիր է եւ համընդգրկուն է։ Ես ինչ հիշում եմ, այսինքն առնվազն պրոֆեսիոնալ կարիերայի ընթացքում, այնպես չի, որ միշտ այդպես հարթ է եղել հայ-ռուսական հարաբերությունները մեդիայի տիրույթում, հա, դեռ սկսած 2009-10-ականների սկզբից, երբ Հայաստանը արևելյան գործընկերության ծրագրին էր եւ գնում էր Եվրոպայի Եվրամիության հետ ասոցացման ճանապարով, այնտեղ ժամանակ առ ժամանակ ոչ ուղղակիորեն, ասենք ռուսական պետական լրատվամիջոցներով, բայց ինչ-որ պրոքսի լրատվամիջոցներով որոշակի էքսպերտների բերանով Հայաստանի իշխանության եւ նաեւ այդ թվում ժողովրդի նկատմամբ այդպես դժկամ վերաբերմունք կար եւ 18 թվականից հետո հատկապես եւ առանձնապես 22 թվականից, 21-22 թվականից սկսած այդ խոսույթը շատ ագրեսիվացել է, բառապաշարը շատ ագրեսիվացել է։ Եթե հիշում եք 18 թվականին, հա, այդ միանգամայն անթույլատրելի եւ վիրավորական արտահայտություններ կային ռուսական պետական թոք շոուներում, որոնք կարելի է ուղղակիորեն Կրեմլի հա պրոպագանդայի գործիքը համարել, չգիտեմ, Հայաստանի վարկը համեմատում էին թեթևաբարո կնոջ վարկի հետ կամ անխոհեմ երեխայի վարքի հետ, եւ այո, շատ ճիշտ նկատեցիք, այդ ընթացքում արանքում մեկու մեջ այդպես ռևերանսներ էին արում հազարամյա հայ ժողովրդի իմաստնությանը եւ հայ-ռուսական բարեկամությանը, եւ ասած համ եղում էին, համդրում են, հենց այստեղ այդ բանն, այսինքն մշակութային առումով դա հին եւ բարի այդ ռուսական մեծապետական ավանդույթների մեջ է տեղավորվում, որ նրանք մինչեւ գետինը խոնարհվում են քո դուդուկի, խորովացի, նուրի եւ չգիտեմ այդ հյուրասիրության ավանդույթների նկատմամբ, բայց ընդհանրապես բացառում են հայ ժողովրդի որպես քաղաքական միավորի կամ քաղաքական ողջ խելամիտ որոշումներ կայացնելու ընդունակության վրա, ինչը շատ հատկանշական է եւ չի փոխվում 22 թվականից սկսյալ, կարող եմ իմ դիտարկումներով համենայն դեպս իսկապես կոնկրետ թշնամական քարոշչություն է տեղի ունենում ռուսական պետական լրատվամիջոցներով։ Այդ առումով միգուցե մենք արդեն հետագայում զրույցի ընթացքում ավելի բաց ենք այդ շերտը, այդ առումով հատկանշական է, բայց միանգամայն սիմվոլիկ է Հայաստանի իշխանությունների արձագանքը 1-2 ինչ-որ չնչին ազդեցություն ունեցող լրատվամիջոցների
կամ սահմանափակումը եթերի կամ ինչ որ զգուշացումներ, տուգանքները։ Շատ ինչ որ զգուշավոր է մեր ներածվածությունը, զգուշավոր է եւ սիմվոլիկա, իհարկե որոշակի ուղերձ կարող է պարունակել եւ ներսում եւ դրսում, բայց թե դա ինչքանով է սահմանափակում ռուսաստանյան ռոպագանդայի, ուրեմն թափանցելիությունը հայաստանյան տիրույթում, դա շատ մեծ հարց է։ Այդ դետալների մասին դեռ անպայման կխոսենք, հերթերը կբացենք, թե պատճառները եւ դրանց արձագանքները ոնց են։ Պապին ինձ հետաքրքրում է քո համար այդ դրսևորումները ինչպեսին են, ինչպես ես դու տեսնում, որովհետեւ հատկապես տպավորություն կա կամ այդպես թյուրըմբռնում կա, թե երիտասարդներին այդքան էլ չի հետաքրքրում այս գործընթացները։ Նախ շնորհակալություն եմ հայտնում եւ իրականում հետեւյալն է ընթանում Ռուսաստանի Դաշնության իշխանությունների կողմից տարվող նաեւ տեղեկատվական առումով քաղաքականությունը, սա նորմալ չէր, բայց սպասելի էր, իսկ երիտասարդությունը ոչ անմասն չի մնում քաղաքական process-ներին, թե արտաքին տրամաբանությամբ, թե ներքին, թե հայ-ռուսական հարաբերությունների եւ թե Հայաստանի այլ պետությունների կամ Դաշինքների հետ ունեցած շփումներում եւ հարաբերություններում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի իշխանությունների եւ տեղեկատվական այդ ռոպոգանդայի կողմից տարվող անխոսույթը, որ հայ ժողովուրդը իմաստուն է, եթե նրանք գտնում են, որ հայ ժողովուրդը իմաստուն է միայն այն պարագայում, երբ նրանք, այսինքն մենք համաձայն ենք ռուսական ռոպոգանդայի հետ, ապա մենք պետք է հիասթափեցնենք իրենց, ըստ իրենց փաստորեն մենք իմաստուն չենք։ Ես գտնում եմ, որ սա սպասելի էր, քանի որ չկա մի պոստսովետական պետություն, որտեղ ռուսական քաղաքականությունը ռոպոգանդայի առումով լրատվական դեռ նման քայլեր չի ձեռնարկել։ Ուղղակի Ռուսաստանը իր ուժերը տարբեր պետությունների վրա տարբեր կերպ է կոնսոլիդացնում Հայաստանի պարագայում, առանցապես հարավային Կովկասում այլեր, ասենք Բալկանյան տերությունների վրա այլեր, Բելարուսի առումով կարելի է ոչինչ չասել, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը եւ դեռ կշարունակի նման քաղաքականության վարել, այո, ես համաձայն եմ, 2022 թվականից հետո ավելի թշնամական է դարձել այդ տեղեկատվական աղբյուրներով քարոշչությունը կամ անգամ հակակարոշչությունը, քանի որ Ռուսաստանը սրանով նաև փորձում է հայ ժողովրդին դեմ հանել Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանություններին, եւ սրանով արդեն նա փորձում է ներքին կարգ խալխլել, եւ սրանով թող Ռուսաստանը չփորձի ցույց տալ, որ սա հայ-ռուսական հարաբերություններում է նա փորձում։ Նա ուղղակի փորձում է այստեղ ավելի գրգռել ժողովրդի զայրույթը առաջացնել։ Հիմա շատ հետաքրքիր արձագանքներ, հատկապես այդ քաղաքական բաղադրիչը, բայց քաղաքական բաղադրիչին կանդրադառնանք, ինձ հետաքրքիր է այդ մեդիայում ավելի կոնկրետ այսպես առարկայական օրինակներով հասկանանք այդ դրսևորումները ոնց է տեղի ունենում ու այդ տարբերությունները, էլի, երբ որ որակում ենք, որ դա այլևս ոչ թե պարզապես հակակարոշչություն, այլ թշնամական քարոշչություն է։ Դե նախ ինչպես է դա հասնում Հայաստան քարոշչությունը, ներողություն, այդ քարոշչությունը Հայաստան կարելի է այսպես դասակարգել, հա, հենց բուն ռուսաստանյան պետական լրատվամիջոցներ, որոնք այստեղ հանրային մուլտիպլեքսով են հերարձակվում, այսպես ասած հին դասական հեռուստատեսությամբ, եւ նույն տողում կարելի է նշել նաեւ կաբելային հեռուստատեսությամբ, ուրեմն հերարձակվող ռուսաստանյան հեռուստաալիքները, եւ ամենևին պարտադիր չէ, որ այդ քարոշչությունը լինի ուղղակիորեն, ասենք, քաղաքական թոք շոուներ կամ նորություններ կամ հա լրատվություն, այլ նաեւ ասենք զվարճանքի կոնտենտը, հա, ենթադրենք, ասենք, այս բաղադրիչի մեջ օրինակ այդքան չեմ խորացել, քանի որ տեսեք, քանի որ ռուսաստանյան այստեղ նախ խոսենք բանի մասին, հա, ինչի համար է ռուսաստանյան քարոշչությունը, ինչ ենք մենք ընդհանրապես այս թեմայով խոսում, նախ մենք խոսեցինք, որ Հայաստանի ինքնիշխանության կամ հայ հասարակության ինքնուրույն քաղաքական ինքնուրույնության դեմ ոտնձգություններ են տեղի ունենում, դա ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստանի համատեքստում, եւ ընդհանուր առմամբ, քանի որ Ռուսաստանի Դաշնության ռեժիմը այսօրվա պահին կոնկրետ է, դեռ պատմական բաների մեջ կարող ենք գնալ եւ ասել երբեք է դեմոկրատական չի եղել, բայց կոնկրետ երբ խոսում ենք այսօրվա մասին, որն է Ռուսաստանի իշխանության դիրքավորումը աշխարում եւ երկրի ներսում, այսպես կոչված ավանդական արժեքների քարոզ եւ որևէ առաջընթացի այդ առումով մերժում, չգիտեմ, հավասար հնարավորությունների բազմազանության,
ներառականության հետ կապված ուրույն պատկերացումներ, հա, եւ համապատասխան քարոշչություն։ Եվ քանի որ Ռուսաստանի վարչակազմը, վարչակարգը ավելի լայն իմաստով վարչակարգը այսօր ոչ դեմոկրատական է եւ ըստ էության տոտալ վերահսկողություն է սահմանում իր երկրում ամբողջ մեդիադաշտի նկատմամբ, այսինքն բազմակարծություն այնտեղ չկա, մերժվում է, եւ կան կոնկրետ ռեգրեսիվ օրենսդրություն, որը սահմանափակում է, այսինքն այս կամ այն կարծիք արտահայտելու համար լրատվամիջոցները կարող են փակվել, ակտորները կարող են բանտ նստել եւ այլն, այսինքն այդ պայմաններում այդ տեղեկատվությունը, որ ներթափանցում է Հայաստանի հասարակություն, եւ մենք լավից վատից ունենք բազմակարծություն, ազատ խոսք եւ դեմոկրատական կարգեր, այդ պայմաններում այո, այդ հակադեմոկրատական, ուրեմն քարոզը, հակադեմոկրատական բովանդակությունը կարող է մեզ համար մտահոգության տեղիք տալ։ Եվ նույն ենթադրենք, հա, մենք վերադառնալով օրինակ զվարճանքի բովանդակությունը, ենթադրենք, ասենք, չգիտեմ, Comedy Club, ասենք, որը բավական պոպուլյար է, կամ ռուսաստանյան ստենդափերները, որոնք բավական հետաքրքիր բովանդակություն են տալիս եւ հայ հանրության համար ընկալելի, որտեղ մշակութային շատ ընդհանրություններ կան, լեզվական խոչընդոտ գրեթե չկա, եւ այնտեղից բնականաբար հերարձակվում են հենց այդ նույն նարատիվները, խոսույթը, չգիտեմ, դա կարող է լինել, ասենք, ուկրաինացիների հանդեպ, ուրեմն ատելության դրսևորումներ, սոցիալական տարատեսակ խմբերի նկատմամբ ատելության դրսևորումներ եւ այլն, հա, հումորի եւ զվարճանքի անվանտակ, այսպես ավելի քաղաքական խնդիրներ լուծելու փափուկ քարոշչություն կարող է լինել։ Դա, ասում եմ, դա կարող է ուղղակիորեն ուղղորդված քարոշչություն չլինել, բայց քանի որ այդ երկրում ընդհանուր առմամբ մեդիա միջավայրը, մեդիա մթնոլորտը այդպիսին է, դա այսպես թե այնպես այդ բովանդակությունը լինելու է եւ ներթափանցելու է Հայաստան։ Այդ փափուկ ուժի մասին նաեւ ես ուզում եմ հիշենք, որ խոսենք, որովհետեւ հելի իմ տպավորությամբ հայ հանրույթում եւ հատկապես այսպես փորձագիտական շրջանակ, կամ այսպես ձևակերպեմ, հանրային կարծիք ձևավորողների շրջանակներում, այսպես ես մտածում եմ, որ իմ տպավորությամբ կա այսպես թյուրումբռնում եւ թերագնահատում ռուսական փափուկ ուժի կարողությունների մասին, որովհետեւ ինչ որ առումով նաեւ դա ծաղրվում է, փափուկ ուժ եւ Ռուսաստան այսպես թվում է թե հականիշներ են, բայց իմ անձնական դիտարկումով, իմ տպավորությամբ Ռուսաստանը ամեն դեպքում կարողանում է զարգացնել այդ հմտությունները եւ ժամանակի ընթացքում շարժվել առաջ։ Այս առումով ինչ որ հավելում ունեիք։ Հավելումը այն է, որ ես համամիտ եմ ձեզ հետ, եւ Ռուսաստանի կողմից իրականացված փափուկ ուժի կիրառումը, երբ նրանք սկսում են, պետք չէ բացարձակ թերագնահատել, ընդհանրապես ոչ մի պետության փափուկ ուժը չի կարելի գնահատել, որովհետեւ նամանավան, երբ որ կոնկրետ այդ պետությունը բավականին տոտալ ազդեցություն է ունեցել քո պետության վրա, ապա նրա փափուկ ուժը այլ ավելի տարբերվող է լինելու, եւ գուցե քո պետական քաղաքականության ավելի հակասող է լինելու, բայց միևնույն է, դա թերագնահատելու արժանի չի լինելու։ Դեսեք, դա Ռուսաստանի այսպես ասենք կրեմլյան պրոպագանդան ունի մի շատ մեծ առավելություն եւ շատ մեծ դաշնակից, դա ռուսաց լեզվի տարածվածությունն է Հայաստանում, եւ անխոչնդոտ կերպով ռուսաց լեզուն հաղորդիչ է դառնում այդ պրոպագանդայի դեպի հայ իրականությունը, հա, եւ այստեղ շատ լայն բանավեճի տեղ է ազատվում, որը կարծում եմ ամեն դեպքում ոչ մի բան միանշանակ պնդել չի կարելի, բայց եթե Հայաստանի հանրությունը իսկապես ընտրել է, չգիտեմ, արևմտյան ժողովրդավարության ճանապարհով գնալու տարբերակը, եւ առավել եւս եթե Հայաստանի իշխանությունները հրճակում են, որ իրենք այդ արժեքների դավանողներն են, ուրեմն պետք է լրջորեն մտածել ռուսաց լեզվի որպես լինգվա ֆրանկայի, որպես մեր հարևանների եւ որպես աշխարհի հետ ուրեմն հաղորդակցվելու միջոցի վերանայման հարցը, հա, այստեղ որևէ ուրեմն
անբարյացակամություն ռուսաց լեզվի եւ ռուսաց մշակույթի նկատմամբ չկա, հա։ Ես ինքս այն սերնդից եմ, որ իմ ընդհանրապես աշխարհի հետ հաղորդակցության ինֆորմացիա ստանալու շատ զգալի մասը ռուսերենն է, համալսարանում, դպրոցում եւ այլն, բայց այդ բոլոր զգայական մոմենտներից, որ վերացարկվում ենք, հա, ասենք այդ քաղաքակրթական մշակութային շերտը, որ մի կողմ ենք թողնում, և լեզուն ընկալում ենք զուտ որպես ինֆորմացիա ստանալու և ինֆորմացիա տալու միջոց, այս կարող ենք շատ պարզ օրինակներով, շատ պարզ վիճակագրական տվյալներով փաստել, որ շատ ավելի լավ գործիք է այդ առումով նույն անգլերենը, իսպաներենը և նույնիսկ արաբերենը, քան ռուսերենը, բացեք շատ ամենապարզ օրինակն եմ բերում, բայց կարելի է շատ ավելի ուրեմն խոր ուսումնասիրություն անել, ամենապարզ օրինակը Վիկիպեդիան, գլոբալ ազատ հանրագիտարանը, ունի շուրջ 7 միլիոն անգլերեն հոդված, և շուրջ 2 միլիոն, 1 միլիոն 900 հազարից մի քիչ ավել երեք եմ ստուգել, ռուսերեն հոդված, այսինքն շուրջ 3.5 անգամ ավել ինֆորմացիա կա անգլերենով դրված գլոբալ հանրագիտարանում, քան ռուսերեն, նույնը մնացած բոլոր ոլորտներում, և դա այնքան ակնհայտ բան է, որ ինձ համար կոնկրետ, այսինքն միջազգային հաղորդակցության, դրան գումարած, եթե մենք տեսնում ենք, որ մենք ռուսերենը մեզ համար ոչ այնքան հաղորդակցվելու աշխարհի հետ, հա, միջոց է դառնում, մենք նույնիսկ մեր վրացի գործընկերների հետ այսօր ավելի շատ հաղորդակցվում ենք անգլերենով, քան ռուսերենով, հա, ավելի շատ ոչ թե հաղորդակցման լեզու է դառնում, այլ հակառակը ինչ-որ պրոպագանդայի ներթափանցման գործիք է դառնում, և կարծում եմ, որ այս առումով, եթե մենք իսկապես անկեղծ ենք և իսկապես հաստատակամ ենք մեր ձգտումներում, պետք է մեզ հարց տանք և նաև մեր իշխանություններին հարց տանք, ինչ է կանում այդ ուղղությամբ, որովհետև դպրոցներում ռուսերենի ուսուցման ծավալը անհամեմատելի է մյուս օտար լեզուների, ընդհանրապես ռուսերենը օտար լեզու մինչև հիմա դեռ չի էլ համարվում, կա հայերեն, կա ռուսաց լեզու և օտար լեզու։ Ես այս մասով դուք իրականում կանխեցիք իմ հաջորդ հարցը, ես ուզում էի խոսեի հենց այս քարոշչության արդյունավետության մասին, կամ հնարավոր արդյունավետության մասին, արդյոք արդյունավետ է ռուսական այդ մեդիայի քարոշչությունը թե ոչ, և իրականում հա հենց այն առաջի փաստարկն էլ, որ բերում են, էդ այնա, որ այն առումով, որ ռուսաց լեզուն Հայաստանում հայ մշակույթում այսպես բավականին տարածված է, հենց միայն այդ հանգամանքը թույլ է տալիս, որ այս կամ այն կերպ այդ քարոշչությունը արդյունավետ լինի, բայց ես կուզեմ լսել նաև ձեր դիտարկումները, ձեր տեսանկյունից, արդյոք այդ ինչ է հաջողում կամ ինչ չի հաջողում այդ քարոշչությունը, և արդյոք այսպես դրա դրսևորումները և իր առջև դրված խնդիրներին հասնելու հնարավորությունները ավելի տեսանելի են, թե չէ։ Այն, որ կա դրա արդյունքը և կա ազդեցությունը, դա ակնհայտ է, բայց այստեղ մի կարևոր քաղաքական եզրույթ կա, քաղաքական նկատառում պետք է անեմ, և որ ավտորիտար ռեժիմի և ռեժիմը ունեցող ուժը սկսում է քարոշչություն և պրոպոգանդա դեմոկրատական և ժողովրդավարությունը որպես լուրջ գաղափարախոսություն ստանձնած պետության դեմ, ապա նա պետք է հաշվի առնի, որ քանի որ իր մոտ չկա այլակարծություն, իսկ այդ պետության հետ, որ փորձում է այդպես վարվել, այնտեղ այլակարծություններ է նորմալ, այդտեղ չկան լրատվականներ, ովքեր իշխանությանը հակառակ խոսելու պատճառով կարող է գնդակահարվեն կամ փակվեն, ապա նա պետք է մնա, որ ազդեցությունը շատ թույլ է լինելու, և անգամ լինելուց հետո էլ կորցնելու է իր ազդեցությունը, քանի որ երբ օրինակ ռուսական պրոպոգանդայի մեկ ալիք է բարձրանում այստեղ բոլոր լրատվականները սկսում են միանգամից անդրադառնալ դրան, և տարբեր փորձագետներ, անկախ նրանք այդ պահին ճիշտը կմեկնաբանը թե սխալը, սկսում են արդեն միանգամից հակառակ ազդեցությունը տան ռուսական ազդեցությանը, դրա համար իրենց գործողությունների մեծ մասը սկսում է ավելի անարդյունավետ գործել իրենց համար, իսկ մեր ժողովրդի համար դա արդեն ավելի ընկալելի և ընթերցանելի իրենց ձեռագիրը դարձել, դրա համար կամ նրանք պետք է իրենց մոտեցումները փոխեն, որ հաջողեն, կամ էլ այլևս այլ ընտրանք չկա, որովհետև այլ լրատվականները, ես ասեմ, այսօրվա դրությամբ այնքան մեծ ազդեցություն չունեն, ինչպես օրինակ 10 տարի առաջ կունենային, դա ակնհայտ է, փոխվել է, թե ժողովրդի մտածողությունն է փոխվում, զարգացումն է փոխվում, մեր մոտեցումներն է փոխվում ռուսական իրականությանը, այլ պետությունների իրականությանը, այնպես չէ, որ պետք է լիարժեք խզել ամեն ինչ, ինչը ռուսական է կամ ռուս արմատը ունեցող է, բայց նաև պետք է իրական արժեքը հասկանալ։
Այս առումով նեղություն, հա, բա միանգամայն համաձայն եմ 10 տարի առաջվա, առավել 20 տարի առաջվա համեմատությամբ իրավիճակը փոխվել է, բայց այնպես էլ չի, որ այդպես, այսինքն ոչ իրականում նախորդ խոսքից ես շեղվեցի եւ բացի պետական ռուսական ուղղակիորեն ռուսական քարոշչություն տարածող միջոցներից մենք ունենք նաեւ այս պրոքսի միջոցներ եւ այն քաղաքական եւ ոչ միայն քաղաքական ուժերը, հա, հասարակական գործիչները, որոնք հայ-ռուսական հարաբերություններն են ջատագովում կամ Ռուսաստանի էլ ավելի մեծ ներկայություն Հայաստանում ջատագովում են, իրենք իրենց խոսքում հայալեզու բովանդակություն են տարածում եւ տարածում են այդ նույն նարատիվները, որով տարածում է ռուսաստանյան քարոշչությունը, բայց այդ իմաստով նաեւ ես չէի ուզի, որ մենք հակառակ ծայրահեղության մեջ ընկնենք, այն իմաստով, որ տեսեք, հակառուսական տրամադրությունները իմ տպավորությամբ ոչ այնքան գիտակցված ընտրություն են, այլ այլ նաև իշխանության ներքաղաքական, ուրեմն, օրակարգը սպասարկելու մասն, եւ իմ մոտ կա այն տպավորությունը, որ իշխանությունը այդ տրամադրությունները շատ արդյունավետ ձևով հաճախ օգտագործում է եւ կառավարում է իր ներքաղաքական, ուրեմն, ընդդիմախոսներին պիտակավորելու եւ այդ միջոցով չեզոքացնելու նրանցից եկող վտանգները իրենց իշխանության համար։ Ես ուզում եմ նաեւ խոսենք այս, օրինակ, Պապինի տեսանկյունից հայկական մեդիան կարողանում է լավ հակազդել։ Քո փորձառությունը չի ասում, արդյոք կարողանում է լավ հակազդել, թե ոչ, եւ արդյոք այդպես չասեմ միասնական, բայց գոնե ընդհանուր օրակարգ ունի հակազդելու, թե չէ։ Իմ տպավորությամբ այն լրատվամիջոցները, որոնք արևմտյան դրամաշնորներով են սնվում, գոնե թե իրենք ունեն այդ նպատակը, այդ օրակարգը, իրենց արժե դրել են այդ խնդիրը, բայց ընդհանուր առմամբ մեր մեդիան կարողանում է դա անել, թե չէ։ Եվ մի ռեպլիկի կարգով էլ նաև այսպես մի բան հիշեցի, հետաքրքիր է, որ ռուսական քարոշչությունը այս գործում ներգրավում է ծագումով հայ կամ հենց հայազգի մարդկանց է ներգրավում, սա արդյոք մտածված է, թե ոչ, սա պարզապես հիշեցի, եւ իհարկե վերադառնանք նաեւ այս իմ բուն հարցին, էլի։ Հա, դա իհարկե չէ, այդ ծագումով հայ ռուսաստանցի գործիչներին օգտագործելը, բայց դա այդ ազդեցությունն էլ, հա, հիմա օրինակ ասում ես Մարգարիտա Սիմոնյան եւ հայ հասարակությունը, ես դժվարությամբ, միգուցե մենք մեր բաբլի մեջ ենք գտնվում, հա, ինչ որ, բայց դա էլ մի ուրիշ վտանգավոր բան է, բայց ամեն դեպքում ես դժվարությամբ եմ պատկերացնում, որ ասենք Մարգարիտա Սիմոնյանի կամ նրա ամուսնու քարոշչությունը Հայաստանում կարող է դրական ազդեցություն ունենալ, եւ նույնիսկ հակառակը, մեր ռուս գործընկերներին, բարեկամներին պետք է ասել, որ այդ քարոշչությունը միանգամայն հակասական զգացմունքներ, ավելի, այո, ավելի է վնասում հայ-ռուսական հարաբերություններին եւ Ռուսաստանի ընկալմանը Հայաստանում, բայց դա եղել է, դա քո հարցին դա պատահական է, թե չէ, իհարկե պատահական չէ, եւ վստահ եմ, որ Ռուսաստանը եւ ոչ միայն Ռուսաստանը, այսպես ասած, տեղի, հա, տեղի գործիչների միջոցով շատ վաղուց, եթե կհիշեք 19-րդ դարի սկզբում, երբ Ռուսաստանը նոր էր, ուրեմն, մարսում Կովկասը, եւ հատկապես Վրաստանի ազնվականությունը դարձավ ռուսական ներկայության լավագույն գրավական, այսինքն մինչև այդ ազնվականությունը պայքարում էր Ռուսաստանի էքսպանսիայի դեմ, բայց հետո արդեն, այո, Բագրատյոնի, չգիտեմ, մնացած Ցիցիանովի, մնացած վրացական ցակմամբ իշխանների եւ մտավորականության միջոցով այդ ազգի էլիտան դարձավ ռուսական ներկայության լավագույն քարոզիչն ու պաշտպանը, նույնը եղել է Հայաստանի պարագայում շատ երկար ժամանակ եւ հիմա էլ շարունակվում է մասամբ մնալ։ Արդյոք հայաստանյան մեդիան կարողանում է, այո, հայաստանյան մեդիան այդ առումով իմ տպավորությամբ շատ խոցելի է,
եւ շատ փխրուն է եւ ոչ միայն կոնկրետ այն լրատվամիջոցները, որոնք գտնվում են ուղղակիորեն այդ ազդեցության գոտում ռուսաստանյան, բայց նաեւ ընդհանուր մեդիադաշտը այդ նետվող խոսույթին, նարատիվներին, երբեմն ապատեղեկատվական արշավներին շատ հանգիստ տրվում է։ Իմ մոտ միգուցե տպավորություն կա, որ 5 տարի առաջ ավելի վատ էր իրավիճակը, քան հիմա, բայց հիմա վստահաբար մենք կարող ենք արձանագրել, որ մեդիան շատ ավելի բևեռացված է։ Եվ առնվազն ցանկալի են, լավը չի։ Այո, եւ այս վերջին շարժումը, հա, որը սրբազան այդ շարժման համակիրներ անվանում են սրբազան շարժում, այդ մենք տեսանք, որ երկու հակադիր կողմերից կներեք աչքերը փակում են եւ բերանները բացում են եւ մոռանում են եւ փաստերի մասին, եւ էթիկայի մասին, եւ ինչքան մեծ ծավալի ապատեղեկատվություն երկու կողմից ընդվորում, հա, հանուն արդարության երկու կողմից էլ մենք դրանք տեսանք, եւ ապատեղեկատվություն, եւ ուրեմն ատելության խոսք միմյանց նկատմամբ, եւ այդ առումով այդ բևեռացվածությունը չգիտեմ, թե ուր է տանելու մեզ։ Իսկ այդ մեդիայի բևեռացվածության հիմնական պատճառն այն է, որ քաղաքականությունը տարվել է արդեն բևեռացված։ Այո, ինչպես քաղաքականությունն է բևեռացված, այնպես էլ արտաքին ռեժիմները դա կապ չունի, թե որ պետություն անգամ էլի։ Դե ես չեմ կարող ասել, թե մեր մոտ դա ունիկալ վիճակ է, վստահ եմ, որ այլ երկրներում էլ այդ խնդիրները կա։ Հիմա Վրաստանն էլ օրինակ բավականին արտահայտված է այնտեղի քաղաքական իրականությամբ այդ բևեռացումը ու բևեռացվածությունը, բայց մի բան հստակ է, որքան պետությունը տարածքով ավելի փոքր է, այնքան այդտեղ ավելի հնարավոր ու ավելի արագ է դառնում բևեռացում ստեղծելը։ Այդ քաղաքական բաղադրիչի մասին էլ անպայման խոսենք, որովհետև տեսեք, ես իմ ամենասկզբի նախաբանի խոսքում ասացի, որ իմ տպավորությամբ էս քաղաքական էս խնդիրը, որ լուծում է ռուսական իշխանությունները այդ քարոշության միջոցով, ամեն դեպքում այդ քարոշության մասնակից չեն դառնում ամենաբարձր օղակներում կանգնած պաշտոնյաները, խոսքը երկրի ղեկավարների մասին է, եւ գուցե իմ սխալ ընկալումն է կամ իմ այսպես սուբյեկտիվ ընկալումն է այն մասին, որ իրականում այսպես հակառուսական կամ հակահայկական տրամադրությունները իմ տպավորությամբ նաեւ այսպես ինչ-որ մեծ քաղաքական խաղի մաս է, այն իմաստով, որ տեսեք, ներքևի օղակները իրար այսպես խփում հարվածում են, բայց վերևում ամեն ինչ շատ հաշտ է, եւ սա շատ տարօրինակ դրսևորումներ է իմ համար, իմ վերջի այս ամբողջ այս հակազդեցությունը եւ իրար դեմ պայքարը, որ սկսվել է 2-3 տարիների ընթացքում, որ սրվել է, ես ամեն դեպքում չեմ հիշում մեկ այսպիսի գետ մեկ հայտարարություն պետության ղեկավարների մակարդակում, որոնք այդ հայտարարությունների տրամաբանության կամ այդ կռվի միմյանց հակազդելու տրամաբանության մեջ է։ Այդ առումով, եթե հարցին նայենք, եթե մի պա, ուղղակի եթե անգամ շատ չխորանանք, մի պա զուտ մակերեսորեն դատենք այս ամենը, հաշվի առնելով, որ Ռուսաստանը ավտորիտար պետություն է, եւ այնտեղ ոչինչ տեղի չի ունենում լրատվական նամանավանդ պրոպոգանդիստական քաղաքականությամբ առանց առաջինի իմացության, ապա դե նորմալ է նախագահը նրանց դա ամենը կազմակերպի իրականացնի, բայց նա կարծում եմ ոչ թե առհասարակ, այլ դեռ հրապարակային նման քայլեր չի անի, բայց ես տեսնում եմ, որ եթե նման կերպով շարունակվի, ապա այո, առաջին դեմքն էլ նրանց կսկսի նույն վարքը ցուցաբերել, նա դեռևս ավելի կազմակերպչական դեր է տանում։ Իմ ես կարծիքը որքան գոյության իրավունք ունի։ Հա, իհարկե դա նկատելի է շատ, հատկապես Ռուսաստանի պարագայում, եւ ոչ միայն, իդեպ ասեմ, Հայաստանի հետ կապված, օրինակ առաջին օրերս հայտնի դարձա, որ Սերբիան շուրջ 800 միլիոն դոլարի սպառազինություն է վաճառել Ուկրաինային, իհարկե միջնորդավորված կերպով, բան, եւ թվում էր, թե եւ երկրորդ էշելոնում, եւ այսպես ասած փորձագիտական հանրությունում շատ կոշտ ձևով սկսեցին քննադատել Սերբերին եւ Սերբիային, եւ Սոլովյովի հայտնի Սոլովյովի հաղորդման ժամանակ էլի նույն կերպ, այսինքն թեթևաբարո կնոջ հետ էին համատում եւ այլն, հա, բայց օրինակ Պեսկովը եւ
Վլադիմիր Պուտինան եւ աշխատակազմը շատ ավելի զուսպ վերաբերվեց, զուսպ արձագանք տվեց դրա, նույնը վերաբերում է Հայաստանին, մենք տեսնում ենք Տիկին Զախարովան, Պեսկովը կամ այդ թոք շոուների մշտական հյուրերը ինչքան կոշտ են վերաբերվում եւ քննադատում Հայաստանի իշխանության գործողությունները, բայց Պուտինը նույն Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ բավական բարյացակամ եղան։ Այս առումով Հայաստանի իշխանությունները իմ ընկալմամբ այդպես սովորել են այդ քաղաքավարական դիմակը պահելը եւ այո, վարչապետի մակարդակով թեվելի լինում են այդպես սուր բաներ, բայց ավելի շատ մենք տեսնում ենք հա ազգային ժողովի նախագահ, չգիտեմ, անվտանգության խորհրդի քարտուղար այս մակարդակներում ենք տեսնում ավելի սուր քննադատություն Ռուսաստանի նկատմամբ։ Հետո այդ առումով եթե նաև կարծիք հայտնենք, Հայաստանի Հանրապետությունը թե պետական մակարդակով, թե ժողովրդի շրջանում, այսպես ասած, իմունիտետ է ձեռք բերել ռուսական նման քաղաքականության հանդեպ, որտեղ սա այլևս նոր չի մեզ համար։ Իսկ մեր մոտ արդեն նորմալ է, որ մեր իրականության մեջ այո կարող է լինել ռուսական այլակարծություն, այո կարող է դրան հակընդդետ մեկ քայլ հնչել, այո կարող է դա ավելի մեծ ալիքովի հետ գալ։ Չկա որպես այդպեսին Ռուսաստանի կողմից մի նորություն, որ մեզ հանկարծակի կբերի լրատվական կամ պրոպոգանդայի դաշտում։ Հա, եւ կարելի ասել նաեւ, ուրեմն հենց այո, քաղաքականությունն ու մեդիայում ուրեմն վերարտադրվող ուղերձները անկախտելիորեն կապված են, եւ կարելի ասել նաեւ ուրեմն ինչա ռազմաճակատում իրավիճակը նույնպես թելադրում է այդ խոսույթը եւ խոսքը ուկրաինական ռազմաճակատում, այո, եւ հենց կարծում եմ գոյության իրավունք ունի այդ տեսակետը, որ Ուկրաինայում ինչքան գործերը ավելի վատ են լինում, այնքան ավելի զուսպ են լինում Հայաստանի կամ մեր նման այլ երկրների հետ հարաբերություններում, եւ դա նաեւ մտավախության տեղիք է տալիս, որ հետագայում երբ այդ խնդիրը չի լինի, ինչ տեսքով եւ արդեն ինչ վարքագծով կվերադառնա Ռուսաստանը այստեղ։ Դրա համար ինստիտուցիոնալ ուրեմն փոփոխությունների կարիք է զգացվում եւ ինստիտուցիոնալ պաշտպանական մեխանիզմների կարիք է զգացվում, ոչ թե ինչ-որ հրճակագրային բաներ, լոզունգներ, որ մենք անկախ ենք, մենք ինքնիշխան ենք, իհարկե դա այդպես է կամ դրան պետք է ձգտել, բայց թե ինչ ենք անում մենք, որպեսի ավելի պաշտպանված լինենք այն ժամանակ, երբ ավելի հարվածը մեծ կլինի, ավելի ագրեսիվ կլինի, այդ դրա մասին պետք է մտածել այսօր։ Ես հենց ուզում եի հաջորդիվ խոսենք մեր անելիքների մասին, այն որովհետև մենք էլ մեր խոսքում այսպես մեր քննարկման ընթացքում նշեցինք, որ Հայաստանի իշխանությունները այսպես դեռևս սահմանափակվում են շատ այսպես սիմվոլիկ արձագանքներով, մեկ օրով եթերազրկելով, հետո ասենք պատճառաբանելով, որ դե պարտքը չէր տրվել, դրա համար պարտքը միանգամից մարվում է, հետո եթերը վերականգնում է եւ այլն եւ այլն։ Այս մասով, այդ անելիքների մասով ես կուզեի նաեւ խոսենք, որը կլինի արդյունավետ արձագանքը պետության դիրքերից, եւ արդյոք պետությունը այս իրավիճակում պիտի գնա այդ կոշտ միջամտություններին, թե չէ։ Մի գործիք առնվազն խոսեցինք ու քննարկեցինք լեզվի տարածվածության խնդիրը լուծելը, եթե անկեղծորեն ձգտում ենք դեպի արևմտյան արժեքները, գոնե հնարավորություն ստեղծենք այսպես անգլիալեզու գրականության հասանելիության համար եւ այլն եւ այլն, բայց կոնկրետ անելիքների մասով ինչ պիտի անենք։ Դե պետական քաղաքականության առումով նախ խնդիրները բնականաբար ավելի լայն են, միայն լեզվամտածողությունը կամ լեզվի հարց չէ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես ոչ միայն Հայաստանը, այլև յուրաքանչյուր պետություն պետք է դիվանագիտական եւ արտաքին քաղաքականության մեջ տեղ-տեղ բնականաբար ավելի զուսպ արձագանքներ ունենա։ Եվ այո, գալու է այն պահը ըստ այս քաղաքականության, որ ավելի բարձր մակարդակով դեռ գուցե եւ հնչեն այդ սպասված, երբ որ մենք ասենք, չի, ավելի ցածր ուղակներից են այդ հարվածները տեղի ունենում, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով քաղաքակրթությունը, հաշվի առնելով նաեւ մեր կողմից իրականացվող քաղաքականությունը, բավականին ճիշտ է տարվում նման կերպ, այն նման գործելաոճը, ինչու, որովհետեւ Ռուսաստանը այնպես չէ, որ իր ամբողջ գործիքակազմը հիմա ներդրել Հայաստանի վրա ու փորձում է ճնշել, այսինքն այնպես չի, որ արդեն ամեն ինչ արել է մեր դեմ։ Եվ հետո Հայաստանը բնականաբար պետք է լիարժեք կազմակերպի իր անվտանգությունը
Եվ դիվանագիտական առումով այստեղ ոչ թե կամ-կամի, այլ եւ-եւի քաղաքականությունն էլ կարող է կիրառվել նաեւ։ Սերսաքսյանի հայտնի եւ-եւի քաղաքականություն։ Դու նաեւ ինք նրանց առաջ դեր համաշխարհային պատմության մեջ Կիլիկյան Հայաստանն է նման քաղաքականություն տարել, ես այդ դա հիշելով ավելի նկատի ունեցա, բայց այնուամենայնիվ անգամ կարող է երբեք էլ չհնչել առաջին դեմքով մակարդակով թե Ռուսաստանի թե Հայաստանի կողմից, բայց այն որոշումները, որ կկայացնեն առաջինները պետությունների, ապա դա կարող է լուրջ անդրադարձ ունենալ հայ-ռուսական հարաբերություններին, բայց այստեղ մենք անդադար, օրինակ, եթե ՀԱՊԿ-ի մասշտաբով նայենք հարցակամ ԱՊՀ երկրների, մեր մոտ այդ տարանջատում մի փոքր բարդ է ընկալվում, ՀԱՊԿ-ում հարաբերությունները այլ են, հայ-ռուսական հարաբերությունները այլ են, ԱՊՀ-ում էլ պետությունների արտաքին վարվող քաղաքականությունը կարող է լրիվ այլ լինել, ԵԱՏՄ-ում էլ է այլ, ուղղակի մեզ մոտ մի հատ իրավիճակ կա, որ մեզ մոտ բոլորը նույնն են, այն որ ռուսական ազդեցությունը թե ՀԱՊԿ-ի վրա, թե ԱՊՀ-ում, թե ԵԱՏՄ-ում կա, դա բացարձակ իրականություն է, բայց ամենտեղ նույն քաղաքականությունը չի կարելի վարել։ Եվ այդ առումով այս պահի դրությամբ նորմալ է իրավիճակը Հայաստանում քաղաքական։ Այս ամենը սպասելի էր, եւ ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող արտաքին քաղաքականությանը, բավականին նորմալ է, որ տեղտեղ ավելի զուսպ է եւ տեղտեղ էլ փորձում է Եվրամիության հետ հարաբերությունները կարգավորել։ Իսկ քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը փորձում է Եվրամիության հետ կապերը, հարաբերությունները կարգավորել կամ ստեղծել, դրանով էլ ավելի են մեծանալու ազդեցությունը, որ ահա Հայաստանը հակառուսական քաղաքականություն է վարում։ Ոչ, դա հակառուսական չէ կամ արևմտամետ չէ, կարելի գտնվել ավելի հայամետ և հասկանալ, թե որն է Հայաստանի Հանրապետության համար լուրջ անվտանգային համակարգ ստեղծելու հնարավորությունը կամ հնարավորությունները։ Այստեղ այո, պետք է մենք արձանագրենք, որ այսպես ասած, հա, ռուսական ռոպագանդան մեզ համար ընդունելի չէ, ոչ թե նա ռուսական է, ոչ թե նրա համար, որ նա ռուսական է, այլ նրա համար, որ նա հակադեմոկրատական է Հայաստանի եւ հայ ժողովրդի ինքնիշխանության, ինքնավարության, հստակ ելույթներ կամ ոքամ հայատյաց ելույթներ ունեն նրանց, դեմ ինչ որ, հա, դեմարշներ են անում ժամանակ առ ժամանակ, մերժում են հասարակության, ժամանակակից հասարակության ներառականության մասին պատկերացումները եւ այլն, եթե այդ քարոշչությունը Հայաստանում ակտիվորեն աներ Իրանի Իսլամական Հանրապետությունը կամ, չգիտեմ, Ֆրանսիան կամ Ջամայկան, մենք դրա մասին կխոսեինք, հա, իսկ ինչ պետք է անել հասարակական մակարդակում եւ պետական մակարդակում, ես ամեն դեպքում առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերում կդնեի լեզվի խնդիրը, եւ ամենամի ոչ ռուսական լեզուն արգելելու կամ ինչ որ դրա տարածումը խոչընդոտելու, այլ հակառակը ավելի, ուրեմն, արդյունավետ գործիքներից օգտվելու իմաստով, իսկ բացի լեզվից նաեւ հանրության մեդիագրագիտության մակարդակը բարձրացնելու խնդիր կա, էլի երկարաժամկետ, թվում է, թե ինքը լավ ցանկություն է, բայց կարելի է հստակ կրթական ծրագրերով, հանրակրթական դպրոցներում, պարտադիր, ուրեմն, ծրագրերի ներդրման միջոցով բարձրացնել մի քանի տարվա, 5-10 տարվա ընթացքում էական առաջընթաց ունենալ այս ոլորտում, եւ նաեւ զարգացնել լրատվա, արդեն դա եւ պետության կարգավորման եւ լրատվամիջոցների ինքնակարգավորման դաշտում է գտնվում, կարծում եմ, զարգացնել փաստերի ստուգման գործիքները, զարգացնել, ուրեմն, ինքնակարգավորման ինստիտուտները մեդիայում, որպեսի, ուրեմն, զսպենք ապատեղեկատվության ներթափանցումը։ Իսկ կոշտ միջամտությունների անհրաժեշտություն կա, թե չէ, օրինակ, որ այդ հեռուստաալիքների հեռարձակումները սահմանափակվեն ընդհանուր 1-2 օրով։ Ես ընդհանրապես սահմանափակում, խոսքի սահմանափակ, կոշտ սահմանափակումներին դեմ եմ, այն իմաստով, որ նախ դրանք արդյունավետ չեն։ Դա ենթադրենք 15-20 տարի առաջ, երբ հեռուստատեսությունը դասական միակ կամ հիմնական, ուրեմն, անգերազանցելի գործիքներ, այո, հիմա ընդհանրապես դրա դեմ չես կարող առնել, եւ նույնիսկ հակառակը կարող է հակառակ էֆեկտ տալ, հա, եւ այն մարդիկ, ովքեր որ չգիտեն Սոլովյովն ինչ է կամ ով է Սոլովյան, նկատի ունեմ Սոլովյովի տված product-ը ինչ է, այդ արգելքի եւ լայնորեն դրա լուսաբանման հետեւանքով կարող է YouTube-ում
փնտրեն եւ գտնեն այդ դա այն լրագրության այն դասական դրսևորումներն են, չէ՞, երբ որ ասում են ապատերեկատվություն է տարածում, դու հերքում ես, նպաստում ես, որ ապատերեկատվությունը ավելի տարածվի, ավելի տարածվի, եւ վերջում այսպես ես զրույցը փորձելով բերել ես եզրափակման դաշտ, ինչ սпасել ես ռոպագանդայից, ռուսական քարոշչությունից, ես դրսևորումներից, դրանք դեպի ուր են գնում այդ միտումները, եւ դե արդեն հակազդելու մեխանիզմների մասին քիչ թե շատ խոսեցինք, բայց առնվազն հասկանանք, թե դեպի ուր կարող են միջով հասնել եւ ուր կարող են ձգվել։ Իմ կարծիքով դեռ կձգվի, դեռ ձգվելու տեղ ունի այս քաղաքականությունը, թե մեդիա հարթակում, թե մնացյալ, որոնք կախված են այդ մեդիա հարթակից արմատականորեն, բայց այն, որ Ռուսաստանը իր ողջ գործիքակազմը հիմա ներդրել, դա այդքան էլ այդպես չի կարելի անվանել, որովհետև ես կարծում եմ, որ դեռ կան բաներ, որ Ռուսաստանը դեռ չի փորձել կատարի, բայց դեռ կփորձի կատարել, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը լուրջ հաջողություններ չի արձանագրի Հայաստանում, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում կա ժողովրդավարություն։ Որքան էլ որ շատերը փորձեն ասել դա ժողովրդավարություն չի, դա շղարշն է կամ եւ այլն կամ կարելի փաստը մնում է փաստ, որ ժողովրդավարության արդյունքում է, որ այլակարծությունը մեր հասարակության մեջ ընդունվել է, որտեղ եթե չլիներ այլակարծությունը, եւ մի պահ պատկերացնենք, որ մեզ ստիպեին միայն ընդունել ռուսական տրամաբանությունը, ես այստեղ մի բան պետք է ասեմ, մեծ քաղաքական ենթատեքստ պարունակող, արդյոք այդ ժամանակ կլիներ Հայաստանի անկախ հանրապետություն, թե ոչ։ Այնպես որ դեռ կշարունակվի, բավականին կշարունակվի, բայց թե ինչքան, դա չեմ կարող հստակ ասել, բայց հաջողություն չի գրանցի, քանի դեռ կա նման պայմաններ Հայաստանի Հանրապետություն։ Ես շատ կուզեի կիսել Պապինի լավատեսությունը այլակարծության եւ դեմոկրատիայի հետ կապված, եւ իհարկե էլի համեմատելով 5 կամ 10 տարի առաջվա հետ, մենք իհարկե ունենք ավելի ազատ միջավայր արտահայտվելու համար, բայց ես բնավ չեմ կարծում, որ դա անդառնալի փոփոխություն է, եւ ինստիտուցիոնալիզացված փոփոխությունը ամեն պահի կարող է փոխվել, եւ այնպես չէ, որ այս գործող իշխանությունն է դրա երաշխավորը, գործող իշխանությունը մենք տեսնում ենք ժամանակ առ ժամանակ փորձում է ինչ-որ սահմանափակումներ դնել, եթե կհիշեք հայհոյանքի քրեականացման փորձերը, որոնք հաջողությամբ կանխվեցին եւ բացառապես քաղաքացիական հասարակության եւ միջազգային գործընկերների բավական կոշտ այդպես միջամտությունից հետո, հա, այնպես որ այդ առումով պետք է ավելի զարգացնել ուրեմն ինստիտուտները եւ հակակշիռների մեխանիզմներ ստեղծել, իսկ ռուսական ռոպագանդան, ռոպագանդայի նարատիվները դատելով, ասենք, սոցիալական ցանցերում այն ուրեմն գովազդվող բովանդակությունը, որ ժամանակ առ ժամանակ ես ստանում եմ, հա, դա ուրեմն համեմատ, դա ոչ միայն ասենք կոնկրետ Հայաստանում Հայաստանի իշխանությունների դեմ քարոշչություն է, այլ նաև Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայում դրական լույսի ներկայացնել, այդ էլի հին եւ բարի քարոշչությունը, ուրեմն ԼԳԲՏ համայնքի, այսինքն Եվրոպա գնալով դուք ստանալու եք ԼԳԲՏ համայնք, ձեզ պարտադրելու են այսպիսի բաներ, որ ձեր երեխաները պետք է եւ այլն եւ այլն, հա, ընտանեկան արժեքները վտանգված են եւ այլն եւ այլն, այս նարատիվներն են, այս եւ այլ նարատիվները, որ Ռուսաստանը կենսունակ են լինելու, տարածում եւ կարծում եմ դեռ կենսունակ կլինեն, որտեւ իրենք դաշնակիցներ ունեն այդ առումով շատ։ Ինձ հետաքրքիր է նաև այս հատվածը, քանի դեռ ժամանակ կա, խոսենք նաև այդ կառուցական այդ ինստիտուտների մասին, որ դուք ասացիք, դա այդ ի՞նչ ինստիտուտներ կամ այդ ի՞նչ կառուցակարգեր պիտի ստեղծվի խոսքի ազատության եւ այս մեդիագրագիտության բարձրացման եւ այլն, այս ամբողջի համատեքստում, երբ խոսում ենք եւ անընդհատ ասում ենք, որ կառուցակարգերի անհրաժեշտություն կա, այ դա ինչպես պետք է դրսևորվի, այդ ի՞նչ կառուցակարգերի եւ այդ ի՞նչ հակակշիռների մեխանիզմների մասին ենք մենք խոսում։ Դե օրինակ, տեսեք, ապատեղեկատվության եւ զրպարտության վիրավորանքի դեմ պայքարի ավելի որակյալ եւ պատասխանատու մեդիա բովանդակության հետ կապված քաղաքացիական հասարակության մասնակցությամբ հիմա մշակվում է օրենքի նախագիծ, զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որը նպաստելու է ինքնակարգավորման մարմինների զարգացմանը։ Ինչ է դա նշանակում,
լրատվամիջոցները, որոնք մասնակցելու են ինքնակարգավորման նախաձեռնություններին, այսինքն իրենք իրենց համար մի քանի լրատվամիջոցով ստեղծելու են էթիկայի կանոնագիր, էթիկայի դիտորդ մարմիններ, մեդիա խորհուրդներ, դա կարող է Հայաստանի տարածքում լինել մեկը, երկուսը կամ շատերը, կամ լրատվամիջոցը կարող է չմիանալ որևէ ինքնակարգավորման խմբի, բայց ինքը իր համար ստեղծել մեդիա օմբուդսման, որը ինչ է անում, որը մի կողմից հանրությանը պաշտպանում է վատ լրատվամիջոցից, վատ լրատվությունից, անբարեխիչ լրատվությունից, այսինքն մեկի մասին կամ մի սոցիալական խմբի մասին դու ուրեմն էթիկապես ոչ կորեկտ տեղեկատվություն ես տվել, և այդ խումբը դիմում է օմբուդսմանին կամ դիմում է մեդիա խորհրդին, որը այսպես քվազի դատական մարմին է, հա, դատարանակերպ մարմինը, և ինքը վճիռ է կայացնում, եզրակացություն է տալիս և պարտավորեցնում է լրատվամիջոցին փոխել կամ ուրեմն հերքում հրապարակել և այլն։ Մի կողմից, ինչպես ասացի, դա հանրությանը, մարդկանց, մեդիայի սպառողներին պաշտպանում է անբարեխիչ լրատվությունից, իսկ մյուս կողմից լրատվամիջոցներին ավելի պատասխանատու է սարքում, և թույլ չի տալիս, որ պետությունը չափազանց միջամտի լրատվամիջոցների գործերին, այսինքն ենթադրենք նույն դատարանների միջոցով են պաշտոնյան, որը որ այսօր իրեն զրպարտված է համարում և դիմում է դատարան և լրատվամիջոցից մի քանի միլիոն դրամ է ակնկալում, ինչը կարող է լրատվամիջոցի համար կործանարար լինել, այդ դեպքում արդեն ինքը դատարան դիմելու փոխարեն կդիմի մեդիա խորհրդի, և լրատվամիջոցը ուղղակի բարոյական պատասխանատվություն կկրի և ոչ թե ֆինանսական պատասխանատվություն, և մի քիչ սա խոսակցության այլ թեմա է, բայց այս կարգի ինստիտուտների զարգացումը ավելի դիմակայուն կդարձնի հայաստանյան մեդիան, և այդ թվում նաև դիմակայուն տարբեր ուրեմն հոսանքների առաջ։ Շատ շնորհակալ եմ ես զրույցի համար, չգիտեմ ինչքանով կարողացանք մեզ լսողների համար ես թեման բացել և տարբեր շերտերով անդրադառնալ, բայց հույս ունեմ, որ ամեն դեպքում այսպես ավելի հիմքեր գոնե թե կստեղծի մեզ լսողների համար հասկանալ, թե ավելի լայն այսպես տեղեկատվական հոսքերում որտեղ փնտրել և գտնել և հասկանալ, թե ինչպես վարվել ռուսական այսպես քարոշչության հետ։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Բուն TV-ի եթերում դուք դիտում եք Next Gen Podcast-ը, շարունակեք հետևել մեզ։